Ազգային ժողովի մեծարգո նախագահ անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, այսօր անվտանգության խորհրդի նիստի օրակարգում չափազանց կարևոր հարցեր են ընդգրկված, բայց ես ուզում եմ ընդգծել նրանցից մեկը ազգային անվտանգության ռազմավարությանը հավանություն տալու մասին հարցը։ Իհարկե մենք կարծում եմ բավականին լավ նախագիծ ենք ստացել, բայց ուզում եմ ընդգծել, որ այստեղ կարևոր է ոչ միայն բուն տեքստը, այլև կոնտեքստը եւ մեր ազգային անվտանգության հարցը քննելիս կարծում եմ նախ պետք է քննենք մեր ազգային ինքնության հարցը, որովհետեւ ազգային անվտանգությունը ազգային ինքնության պահպանման ֆիզիկական եւ բովանդակային սպառնալիքներից դրա պաշտպանության մասին է։ Բայց մյուս կողմից ազգային ինքնությունը նույնը չի մնում։ Մեր ազգը ժողովուրդը արդեն հազարամյակներ գոյություն ունի, բայց լինել հայ նույն բանը չի նշանակել այդ հազարամյակների ողջ ընթացքում եւ հասկացության նշանակությունը փոխվել է ժամանակի հետ տարբեր հանգամանքների, իրադարձությունների, գործոնների բերումով։ Մենք հիմա չգիտենք ինչ է նկատի ունեցել Արտաշես արքայի ժամանակների մեր հայրենակիցը, երբ ասել է հայ, բայց հաստատ գիտենք, որ նույն բանը նկատի չի ունեցել, ինչ մենք ենք այսօր նկատի ունենում հայ ասելով։ Առնվազն նա չի իմացել մեր գոյության մասին, իսկ մենք նրա գոյության մասին գիտենք վստահաբար, հենց միայն այս հանգամանքը ազգային ինքնության զարգացման էական գործոն է։ Մենք հիմա չգիտենք, թե արդյոք 2000 տարի առաջ ապրած հայը իր գործողությունները դիտարկել է այսօրվա մեր գոյության շահերի տեսակետից։ Չգիտենք ընդհանրապես այն ժամանակ մտքերի նման ընթացք եղել է, թե ոչ։ Բայց հիմա կարող ենք այդպես վարվել, իմանալով անցյալը, մտածել ոչ միայն ներկայի ու ապագայի մասին, այլև հազարամյա հորիզոնի մասին։ Եվ թերևս սա է այն շրջադարձային կետը, որտեղ ազգային գաղափարախոսությունը դառնում է կենսական անհրաժեշտություն, կիրառական նշանակության ինստիտուտ, երբ կա խնդիր անցյալի ու ներկայի փորձի հիման վրա ոչ միայն այսօրվա անելիքը ձևակերպել, այլև ապագային միտված մեր ուղերձը, որը 1000 տարի հետո ապրող հային պետք է կապի 1000 տարի առաջ ապրած հայի հետ։ Թերևս հենց այսպիսին է ազգային ինքնության ու գիտակցության զարգացման գործընթացը։ Ազգային ինքնությունը զարգանում է սեփական պատմության բերած փորձով, այդ փորձի իմացությամբ, այս փորձառության ու կյանքի ընթացքում ունեցած դրական եւ բացասական տպավորություններով, ինչպես նաեւ ապագայի ձգտումներով, որը օրգանական կապի մեջ է անցյալի ու ներկայի հետ։ Երկար տարիների ընթացքում մեր ազգային ինքնությունը զարգացել է այնքան, որ այսօր կարող ենք ձևակերպել մեր նպատակադրումը գալիք հազարամյակներում ապահովել մեր սերունդների գոյությունն ու բնականոն զարգացումը երկիր մոլորակի վրա, Հայաստան պետության տարածքում եւ մեր այսօրվա անելիքը դիտարկել նաեւ այդ տեսանկյունից։ 2000 տարի հետո երկրի վրա ապրող հայը չի լինելու այնպիսին, ինչպիսին մենք ենք այսօր։ Ինչպես եւ մենք այսօր այնպիսին չենք, ինչպիսին եղել է 2000 տարի առաջ ապրած հայը։ Բայց ի տարբերություն 2000 տարի առաջ ապրած հայի, մենք կարող ենք ուղերձ հղել 2000 տարի հետո ապրող հային։ Եվ այդ ուղերձի հիմնական իմաստը այն պիտի լինի, թե ինչն է նրան կապում մեզ ու մեզնից 2000 տարի առաջ ապրած հայի հետ, եւ որոնք են այն պայմանները, որ պիտի ուժեղացնեն, կենսունակ դարձնեն այդ կապը։ Մյուս կողմից այդ կապը կապանք չպիտի լինի։ Այն ոչ թե պիտի հետ քաշի, այլ առաջ մղի, խթանի, ոգևորի, այն չպիտի դառնա մի ճնշող ներկայություն, այլ յուրաքանչյուր հայի հազարամյա առաքելության մասը զգալու, այդ առաքելության մասը դառնալու, այդ առաքելության շրջանակը ընդլայնելու, բովանդակությունը հարստացնելու խթան պիտի տա, վստահություն, ձգտում, ինքն իրեն ճանաչելու եւ գիտակցելու հետաքրքրություն պիտի պարգևի։ Ազգային ինքնության ամենաառանցքային բաղադրիչը հենց կապն է արմատների հետ եւ ազգի պատմության ընթացքում ձևավորված ժառանգության
արժեքների նկատմամբ սեփականատիրական զգացումը, ինչը պիտի ուժեղացնի յուրաքանչյուր անհատի հավատն ու վստահությունը սեփական ուժերի նկատմամբ, այսպիսով նաև ազգի, ժողովրդի հավատն ու վստահությունը սեփական ուժերի նկատմամբ։ Այս է պատճառը, որ ազգային անվտանգության ռազմավարության առաջաբանում հարկ եմ համարում գծագրել հենց այսպիսի ուղեգիծ, որը ձևակերպված է ստորև։ Ընդ որում այդ ասելիքի համար որպես բնաբան ընտրել եմ Վահան Տերյանի հայտնի տողերը, որը հնչում է հետևյալ կերպ. Բաբելոնն է եղել մեր Ախոյանը տես, անհետ կորել անցել է չար մշուշի պես։ Եվ ուրեմն մենք սերել ենք հայկական լեռնաշխարհում հայ գնահապետից եւ մեր անունն է հայ։ Մենք հետնորդներն ենք Վանի թագավորության, Երևանդունիների հարստության, Արտաշեսյանների հարստության, Արշակունիների հարստության, Բագրատունիների հարստության, Կիլիկյան թագավորության, Հայաստանի առաջին հանրապետության։ Մենք ճանաչում ենք հայկական ԽՍՀ բացառիկ դերը Հայաստանում կրթության, գիտության, մշակույթի, արդյունաբերության զարգացման գործում։ Մենք Հայաստանի երրորդ հանրապետության հպարտ քաղաքացիներն ենք, Հայաստանի երրորդ հանրապետությունը հիմնադրած եւ Արցախը ազատագրած հայ ժողովրդի զավակները։ Հայաստանի հանրապետությունը Արցախի հայության անվտանգության եւ ազատության երաշխավորն է։ Հայաստանի հանրապետությունը համահայկական պետություն է եւ ներկայացնում է աշխարհի բոլոր հայերին։ Հայ ժողովուրդը պատմական բազմաթիվ արհավիրքներ հաղթահարելու եւ 21-րդ դար հասնելու ուժ եւ կարողություն է ձեռք բերել այն հմտությունների, գիտելիքի եւ հատկանիշների շնորհիվ, որոնք զարգացրել է պետականություն ունենալու շրջանում։ Այս պատմական գիտակցության վրա հենվելով է, որ հայ ժողովուրդը մեծ եղեռնից անմիջապես հետո կարողացավ վերստեղծել իր անկախ պետությունը։ Հայկական պետությունը հայ ժողովրդի գոյության եւ զարգացման միակ երաշխավորն է։ Հետևաբար հայկական պետությունը պետք է գոյություն ունենա հավիտյան, որովհետեւ հայ ժողովուրդը պետք է գոյություն ունենա հավիտյան։ Ազգային արժեքներ։ Հայ ժողովրդի ազգային արժեքներն են հայոց պետականությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, հայոց բանակը, հայ ժողովրդի պատմությունը, բանահյուսությունը, էպոսը, հավատալիքները, լեգենդները, առասպելները, հայոց լեզուն եւ գրերը, հայ գրականությունը, ներառյալ թարգմանական գրականությունը, գիտելիքը, գիտությունը, համահայկական ներուժը, հայկական սփյուռքը, հայրենիքը, ընտանիքը, անհատը, հայ առաքելական Սուրբ եկեղեցին, հայ կաթողիկ եկեղեցին, հայ ավետարանական եկեղեցին, քրիստոնեությունը, հայ աշուղական, գուսանական, ժողովրդական, դասական, հեղինակային եւ էստրադային երաժշտությունը, հայկական պարարվեստը, հայկական կերպարվեստը, հայկական բեմարվեստը, հայկական ճարտարապետությունը, հայրենի բնաշխարհը իր կենսաբազմազանությամբ, առաջադիմությունը, ազատասիրությունը, ինքնասիրությունը, հյուրասիրությունը, կրթասիրությունը, աշխատասիրությունը, օրինապահությունը, հարգանքը եւ հանդուրժողականությունը ուրիշ մարդկանց, ժողովուրդների, կրոնների նկատմամբ, եղբայրական զգացմունքները եւ հարաբերությունները Հայաստանում եւ Արցախում ապրող ազգային փոքրամասնությունների նկատմամբ եւ անկախտելի միությունը նրանց հետ արտահայտված Հայաստանի Հանրապետության եւ Արցախի քաղաքացիությամբ։ Հայկական խոհանոցը, նյութական եւ ոչ նյութական ժառանգության բոլոր այն նմուշները, որոնք արտահայտում, պատկերում, նկարագրում կամ խորհրդանշում են հայ ժողովրդի վերը նկարագրված ազգային արժեքները։ Հաջորդ ենթավեռնագիրը այս ուղերձում հետևյալն է՝ ազգային նպատակներ։ Հայ ժողովրդի ազգային նպատակներն են հայկական պետության հավիտենության համար անհրաժեշտ գաղափարական, անվտանգային, հանրային, քաղաքական, իրավական, տնտեսական, ժողովրդագրական, միջազգային, կրթական,
ինտելեկտուալ, մշակութային, ինստիտուցիոնալ պայմանների ապահովումը։ Արցախի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչումը առանց որևէ սահմանափակման։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը, հետևանքների հաղթահարումը եւ վերացումը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության, բարեկեցության, ազատության եւ երջանկության, ինչպես նաեւ հանրահռչակ մյուս իրավունքների ապահովումը եւ պաշտպանությունը։ Օրենքի առաջ բոլորի հավասարությունը, կանանց եւ տղամարդկանց իրավահավասարությունը, հանրային պետական տնտեսական կյանքում ներգրավվելու կանանց եւ տղամարդկանց հավասար հնարավորությունների ապահովումը, իրավունքների պաշտպանության եւ պարտականությունների կատարման վրա հիմնված ազգային միասնության հաստատումը։ Հայ ժողովրդի ազգային պետական ինքնության, ինքնիրույնության եւ ինքնիշխանության պահպանումը եւ զարգացումը, ներառյալ ազգային ինքնության վերականգնումը եւ զարգացումը ազգային ինքնագիտակցությունից հեռացած եւ հեռացող ու ընդհանրապես հայության շրջանում հայոց լեզվի իմացության մակարդակի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցողների թիվը էապես մեծացնելու միջոցով։ Համահայկական ներուժի համախմբումը ազգային նպատակների իրագործման շուրջ հանուն ազգային արժեքների պահպանման եւ զարգացման։ Հաջորդ երթավեռնագիրը, որ տեղադրել եմ այս ուղերձում, կոչվում է Համակեցության համահայկական կանոններ։ Առաջին, բռնությունը պետք է բացառվի ներհայկական որևէ հարցի լուծման գործիքակազմից։ Բոլոր այն ուժերը, անհատները, որ բռնությունը դիտարկում են որպես ներհայկական որևէ հարցի լուծման միջոց, պետք է մերժվել։ Բռնությունից զերծ հանրության, բռնությունից զերծ ժողովրդի տեսլականը պետք է մեր համազգային միավորման անկյունակարային դրույթը դառնա։ Ասվածը չի կարող վերաբերել օրինական ուժի կիրառմանը, հանցագործությունների կանխման եւ բացահայտման, հանրության բնականոն կյանքի ապահովման, ինչպես նաեւ արտաքին ագրեսիայից հայրենիքի պաշտպանության նպատակով։ Երկրորդ, ժողովուրդը եւ նրա ազատ կամ արտահայտությունը իշխանության ձևավորման միակ աղբյուրն է։ Ժողովրդի ազատ կամքի աղճատման, աղավաղման ցանկացած փորձ պետք է դիտարկվի որպես հակապետական, հակազգային գործունեություն։ Երրորդ, Հայաստանի եւ Արցախի հայ ժողովրդի ինքնիշխանությունը բարձրագույն արժեք է։ Օտար ուժերին ներհայկական, ներհայաստանյան հարցերի լուծմանը ներգրավվելու, մեր երկրում որպես օտարերկրյա շահերի ներկայացուցիչ հանդես գալու պատրաստակամություն ունեցող ուժերը պիտի արժանանան հայ ժողովրդի եւ նրա լեգիտիմ ներկայացուցիչ Հայաստանի կառավարության կոշտ հակազդեցությանը։ Չորրորդ, Հայաստանը եւ Արցախը պետք է զերծ լինեն կոռուպցիայից։ Կոռուպցիայի բոլոր դրսևորումները, այդ թվում հովանավորչությունը, արհեստական մենաշնորհները, մրցակիցների նկատմամբ արհեստական խոչընդոտներ հարուցելը պետք է արմատախիլ արվեն։ Կոռուպցիոն գործունեության արդյունքում պետությանը եւ ժողովրդին հասցված նյութական վնասները պետք է վերականգնվեն։ 5. Իրավունքի եւ օրենքի գերակայությունը, օրենքի առաջ բոլորի հավասարությունը, իրավունքների պաշտպանությունը եւ պարտականությունների կատարումը պետք է դառնան ներազգային հարաբերությունների առանցք։ Արտաքին կամ ներքին ազդեցությունների տրվող դատարանների գոյությունը սպառնալիք է ազգային անվտանգությանը։ Դատարանները պետք է լինեն անկախ։ Տնտեսության, քաղաքականության մեջ եւ հանրային կյանքի որևէ բնագավառում արտոնյալ խավի, շրջանակների, անհատների արկայությունը պետք է բացառել։ 6. Արցախի հարցի կարգավորման բանակցային գործընթացի նպատակը պետք է լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ անվտանգության համար մղված արցախյան ազատամարտի արդյունքների պաշտպանությունը։ Բանակցությունների արդյունքում Հայաստանի եւ Արցախի կառավարությունների համար ընդունելի համարված որևէ լուծում կարող է ընդունելի դիտվել միայն Հայաստանում եւ Արցախում ժողովրդական հավանության դեպքում։ Եվ հաջորդ վերջին ենթավեռնագիրը այս ուղերձի մենք եւ աշխարհը։ Հայաստանը իր ողջ պատմության ընթացքում գտնվել է արևելքի արևմուտքում եւ արևմուտքի արևելքում, հաճախ դառնալով քաղաքակրթությունների բախման թատերաբեմ։
Մենք մերժում ենք քաղաքակրթությունների բախման կանխավարկածը եւ միջազգային հարաբերություններում մեզ դիրքավորում որպես քաղաքակրթությունների երկխոսության ջատագով։ Միջազգային եւ ազգամիջյան երկխոսությունը արտաքին հարաբերությունների մեր առանցքային տեսլականն է, հիմնված փոխադարձ հարգանքի, հասկանալու եւ հասկանալի դառնալու ձգտման վրա։ Քաղաքակրթությունների, ժողովուրդների, պետությունների երկխոսությանը եւ բազմակողմ հարաբերություններին նպաստելը պիտի դառնա միջազգային խաղաղությանն ու կայունությանը աջակցելու մեր հանձնառության արտահայտությունը։ Հայաստանը պատրաստ է դառնալ նման երկխոսության հարթակ։ Այսքանը որպես ուղերձ, անդրադառնալով այսօր մեր կողմից ընդունվելիք ազգային անվտանգության ռազմավարության տեքստին, ես ուզում եմ ընդգծել եւս մի կարևոր նրբություն։ Այդ նրբությունը հետեւյալն է, որ ռազմավարության մեջ Հայաստանի պետության գոյության աղբյուրը եւ երաշխիքը համարվում է հայ ժողովրդի կամքը։ Այսինքն Հայաստանի Հանրապետության գոյությունը պայմանավորված է, պայմանավորվում է եւ պիտի պայմանավորվի հայ ժողովրդի կամքով։ Եվ եթե առարկայական ձևակերպելու լինենք, թե ինչ նկատի ունենք ասելով հայ ժողովրդի կամք եւ ինչպես պետք է այդ կամքը արտահայտվի ամենօրյա իրավիճակներում, իմ ընկալումը այսպիսին է, որ կամքը գոյանում է իրավունքների եւ պարտականությունների իրացման խաչմերուկում։ Երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայ ժողովուրդը որպես ամբողջություն հնարավորություն ունի իրացնել իր իրավունքները, միևնույն ժամանակ նույնքան նախանձախնդիր լինելով իր պարտականությունների կատարման մեջ եւ այս երկու հասկացությունների հատման կետում է, որ գոյանում է այն կամքը, որի վրա իսկապես կարող է հենվել հայոց պետականությունը։ Սա կարևոր առանձնահատկություն եմ համարում եւ կարևոր ընդգծում եմ համարում ազգային անվտանգության ռազմավարության տեքստի եւ հայեցակարգի մեջ, որովհետեւ ինչպես նախկինում մի քանի անգամ առիթ ունեցել ենք ասելու, սովորաբար հայոց պետականության գոյությունը եւ նաեւ ցավոք հետագայում չգոյությունը մեր պատմության ընթացքի պայմանավորվել է հաճախ աշխարհքաղաքական հանգամանքների նպաստավոր կամ աննպաստ լինելու հետ։ Եվ մեր մեծագույն խնդիրն է մեր ժողովրդի եւ պետության ճակատագիրը դուրս բերել այս ցիկլից, երբ որ աշխարհաքաղաքական գործոններն են դառնում այն առանցքային հանգամանքը, որոնք պայմանավորում են մեր պետության գոյությունը կամ չգոյությունը, եւ մեր պետությունը պետք է հիմնված լինի մեր ժողովրդի կամքի վրա։ Եվ ըստ էության այս ազգային անվտանգության ռազմավարությամբ մենք նոր նշաձող ենք դնում մեր առաջ։ Բայց ես ուզում եմ ասել, որ դա ոչ այնքան նշաձող է, ավելի ճիշտ է դա անվանել ծանրաձող, որովհետև դա մեզնից յուրաքանչյուրից սկսած բարձրաստիճան պաշտոնյաներով, շարունակած քաղաքացիներով մեզնից յուրաքանչյուրի վրա դնում է որոշակի իհարկե համաչափ եւ համարժեք պատասխանատվություն եւ այդ պատասխանատվությունը կրելու եւ իրավունքների իրացնելու մեր կամքից է կախված մեր պետականության հետագա գոյությունը եւ ես համոզված եմ, որ մենք որպես ժողովուրդ, որպես ազգ իսկապես պատրաստ ենք այսօր վերցնել այդ պատասխանատվությունը եւ ուրախ եմ, որ մենք հնարավորություն ունենք որպես կառավարություն, որպես անվտանգության խորհուրդ այս պատրաստակամությունը ձևակերպել եւ ունենք մանդատ մեր ժողովրդի ձևակերպել այդ պատրաստակամությունը եւ այդ պատրաստակամության իրացումը դարձնել մեր ամենօրյա աշխատանք։ Շնորհակալ եմ